Շանթե Ռուստանգերությունը եւ HD Production-ը ներկայացնում են։ Իմօրեք Հովհաննես Դավթյան։ Բարի երեկո, շատ սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտողներ եւ հետևորդներ։ Սա HD Stand-up հեռուստանախագիծն է։ Շանթ հեռուստանգերության եթերում եւ HD Production-ի YouTube կանալիկում բարով եք եկել։ Ուրախ եմ տեսնել ձեզ նորից, ձեր ուրախ դեմքերը, պայծառ ժպիտները։ Ոնց եք, ոնց է տրամադրությունը, սիրելի հանդիսատես, եկեք հասկանանք հենց սկզբից ծափահարություններով։ Շատ ուրախ եմ, որ լավ եք, ուրախ եմ, որ այսքան գեղեցիկ եք, այսքան նորաձև, ոնց որ բռնցրած լինեք մեր հաղորդման թեմայի հետ։ Այսօր ես ուզում եմ խոսել նորաձևությունից, պլավնի կապեցի էլի նորաձև, բայց իսկապես նորաձև, ովքեր են իրենց նորաձև համարում մեր հանդիսատեսից, միաց ծափահարեք։ Մոտավորապես կեսը, հա, այն մնացածը ծամանգիդի, հա, ինչ գտնեք ցեք բրեքները տարավոտը, ես ինչ որ, հա, ես Երևանն է, հա, հալավ հոտ չի գալ, ես հոր է լակնեմ, տենց վիճակ։ Իսկ ինչ է նորաձևությունը ձեր կարծիքով, ախմախ հարց էր, չէ, ինձ էլ որ հարցնեն ինչ է նորաձևությունը, ասես շշկրելու եմ, չիմանամ ինչ պատու, ինչ է նորաձևությունը, ինչ, մի 15 տարի առաջ հարցնեին, հլը մի բան կասենք, հիմա չես հասկանում ինչ է նորաձևությունը, որովհետև ինչքան հին բան կա նորի տակ սղղցնում են, չէ, նորաձևության ասպարեզի մասնագետները կամ իրանք են գժվել կամ մեզ են գժի տեղ դնում, չես հասկանում ինչ է։ Օրինակ, այս հաղորդման համար էլ ես, երբ որ հագուստ էի ընտրում, դե հագուստի դիզայներ խորհուրդ տվեցին, միջառուս փոխեցի դիզայներին, նոր հետաքրքիր դեմքեր, ասեցի նորաձևության մասին ստենդափ ալինելու ինչ խորհուրդ կտաս բան, ինչ որ մի բան մտածի, ասեց Էղավ Հովհաննես ջան, երկու շաբաթի ծարի, ավել ճիշտ տենց չի ասես, Էղավ Հովհաննես ջան, երկու շաբաթի ծարի, դե ինքը տենց է խոսում, հիմա ինձ երևի լսում, ավողջում, չել նեղանա, դե ինչ ճիշտնա ճիշտ, տենց, երկու շաբաթից գնացի, մի խոսքով, գնացի, ուրեմն տեսնեմ իր աշխատասենյակում, ուրեմն փռածա, մի հատ տենց փախլավա սվիտեր, այն պապուս թվերի, ռոմբիկներով են, որ իշնում նարդի են խաղում Հայաստանում, մի հատ էլ վրես մի 5 ռազմեր մեծ վիլուրից շալվար, վիլվետից, ասի շատ հետաքրքիրա, բա իմ շորերը ուրա, ասեց ես ասի, ոնց, ես այմ շորերը, ասեց հա, ասի, երկու շապատ սրա համար էր ժամանակ ուզում, ահա, ասի ես չեմ հակնի եղբայր, մի նեղացավ, մի կատաղեց, չգիտեմ էլ ինչի, որ ասի չեմ հակնի, թե որ ասի եղբայր, մի խոսքով, ոնց չես հակնի մի հատ քցի վրա, ասի բաց առա, քցի վրա այդ հավ ջան, մի հատ հակի սեր, չես կարա որոշ, այդ թռած, մի հատ հակի խնդրում ա, մի հատ հակի, հակի, մի խոսքով, համոզեց, հակցրեց, նո, շորերը, Ստիպած, հակա, դե ասցի, դե տղայ է հիմա, նու, որձ արել ժամանակ, կաց ասել հակնեմ, հակա, ասես նայեց, հիմա գովում, ավո, թոյնա, թո, ասում ինչնա թոյնը, թոյնա չես պա, գիտեք ինչին ասում թոյնա, ես հատուկ նկարվել եմ, որ ձեզ ցույց տամ, ավելի պատկերավոր լինի ձեզ համար, այս ըրան ընկերներ, թոյնա, այս թույնա, հասկացաք, սրատեղը ես լիշտո այս պտի լներ, այսեն զուզգայ, բարի երեկո սիրելի հանդիսատես, թույնա, ինչ դա թույնա ես, որդից ես քթեշ, որ 97 թվից, ասկա դու չես հասկանում, ես սվիտրը խորություն ունի, արա սվիտրի խորությունը, որն է, մի հատ ինձ կարա բացատրեմ, քանի որ դու խոսելու ես նորաձևությունից, ես սվիտրը իր խորությամբ խորհրդանշում է քո սերը, ասում է, դեպի հինը, դեպի անցյալը, դեպի ռետրոն, ասի բա շլվարս ինչ է խորհրդանշում, իմ հարգանքը դեպի 5 ռազմեր վրես մեծ շորերը, խոսքով մոտեցավ, դու ասես չես հասկանում, ես լայն շալվարով դու ընդգծում ես քո ազատությունը, քո կոմպլեքսավորված չլինելը, քո չգիտեմ ինչ, որոսի ձեռդ քաշիլ, արա, գիտեմ ես ձեր ազատությունը, շնորհակալ եմ, ամեն դեպքում փողը տվեցի, վերցրեցի, որ վրեն չմնա այդ հագուստը, տղայ այ, հիմա արալ էր, կտամ ընկերոջս պապուն, հողամասում գործանելուց կհագնի,
Բայց ուրա գնում ընկերներ մոդան առհասարակ նորաձևությունը առաջ հիշում եք ինչ էր նորաձևությունը այնուր պոդիումի վրա քայլող աղջիկների հաղորդում էինք նայում հիշում եք մաման ասում էր եկեք հավաքվեք նստենք մոդան նայենք այն ժամանակ գիտենք մոդան նայում են տենց բան բայց հավաքում ենք հիշում եմ նայում ենք շատ հետաքրքիր հակուստներ կար համադրած նայում էիր մարդիկ աշխատանք էին անում գեղեցիկ հակուսներ էին կարում, իրար հետ համադրում, շատ սիրուն էր ամեն ինչ, շատ ցիվիլ էր, շատ հետաքրքիր էր։ Հիմա նայում ես այդ նույն հաղորդումները, ասենք պոդիումի վրա դուս է գալը մի հատ բոյով գյադա, ֆրակով, տակը սպարտիվկի շլվարով։ Ֆրակա, տակը սպարտիվկա։ Ուզում ես ասես քեզ որտեղ կտծրեց, եղբայր։ Ինչի հողի վրա շեղվեցիր դու էլ, բայց բան էլ չես կարա ասես։ Մի բառ ասես վրա կտան, ինչ եք խոսում, դուք չեք հասկանում, սա չգիտեմ մոդայի վերջին ճիճն արա, այդ ի՞նչ մոդա է, ֆրակը սպարտիվկով, այդ ի՞նչ մոդա է, մարզահամերգային, նայում ես չես ջոգում, այդ տղեն բոքսի է գնում, թե ջութակի, այդ չես կողմի ոշտում, հա՞։ Սիրելի հանդիսատես, նոր ներկայացում, 40 հոբելյանական ստենդափ, սիրով կսպասեմ ձեզ հունվարի 11-ին և 12-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Տոմսերը սպառվում են շատ արագ, նենց որ տեսեք ինչ է կանում։ Ես հասկացել եմ, լուբոյ բանից ամոթ բառը հանում ես, դառնում է մոդա։ Օրինակ, առաջ էսենց գծավոր կլասիկ շալվարի հետ բոթաս հագնելը ամոթ էր, չէ՞։ Հիմա մոդա է։ Առաջ հիշում եք ճղած ջինսերը, ովա հիշում են, թեթև սենց, թեթև ճղած է չէ, սենց բրիթվով, այն հին 90-ականների ժամանակ, ովքեր են հիշում են, վատ մենտալիտետի ժամանակ, թեթև սենց խազած էլ դաժը լինում էր, մեկը հակած էրելում, ինստիտուտների դեմ մեր տիշ բազարներ էր կայնում, ահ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 
Շատ, շատ, շատ փոխվեց, ամեն ինչ փոխվեց։ Հիմա օրինակ տեսնում ես այդ նույն քյարթուները, խազածը որնա տենց լեն պատրվածքներով, մազերն է բուխտերով մեջից դուս եկած, ման են գալի։ Ուզում ես ասես բրթոտ եղբայր, բա տղայիր են թվերին սենց հակնվեիր։ Մենակ ունիրատ էիք անում այդ խեղճ երեխեքին։ Փոխվեց ամեն ինչ։ Հիմա ինչ ասես կարող ա տեսնես։ Հիմա կարող ա օպերայում քայլես, ամառները տեսնես, տղայ ա անցնում, մոտավորապես այս հենց հագուստով ընկերներ։ Չի հանդիպել, կամ օրինակ այս հենց տղա կարաս տեսնես, այս հենց, տղայ ա է, կամ այս հենց։ Ասեմ, որ այն ժամանակ էլ կային էս ամեն ինչ, ուղղակի հայերին հասանելի չէին, աշխարհում կար, բայց մեր մամաները, ծոցյաները, միջին վիճակագրական հայ կանայք, իրանք տեղյակ չէին էս ամեն ինչից, հիշում եք ոնց էին տեղեկանում մոդային, մոդայի ժուրնալներով, հիշում եք այդ ժուրնալները, երկու հարևանուի հավաքվում էին, կոֆե էին խմում, ժուրնալը թերթում, նայում էին նկարները, մեկը մյուսինս մեր աղջի Մարետ, տենաս մի ժամանակ կգա, որ մենք էլ էս դեկոլտեից հագնենք ազից։ Խեղճ կինը ինչ իմանար, որ նենց ժամանակներ ա գալու Մարետի մարդն էլ ա էս դեկոլտեից հագնելու։ Եկան հասան տեղ այդ ժամանակները, սիրելի ընկերներ։ Առհասարակ այն ժամանակ շատ կոնկրետ էր կանանց շորերը, հա՞, կար տան շոր ու դրսի շոր, մի հատ տան շոր ունեին կանայք, մի թիվը չեմ ասում, քանակը, հասկանում եք, չէ, մի տեսակի տան շոր կար, մի տեսակի դրսի, օրինակ որն էր հայ կնոջ տան շորը, եկեք հիշենք, համեցեք, բարև ձեզ, դես թիթիս կոշիկներն ու ակնոցը հանած, իհարկե սրանք ժամանակակից են, չէ, մնացածը հայ կնոջ կերպարներ, հիշեցինք, խնդրեմ, համեցեք, իսկ դրսինը, որն էր դրսի շորը հայ կնոջ, խնդրեմ ձեր ծափահարությունները, հոպա, դու մոտավորապես, մի քիչ ես կոմ, մի քիչ են կոմ, բայց այսպիսի մի բան, ոչ եսիմ ինչ բրենդ էր, ոչ եսիմ ինչ թանգ էր կամ էժան, տենց թիտիզություններ չկար, բայց նայք ինչքան կանացիություն կասես, նայում ես, հասկանում ես, որ դիմացդ կին ա կանգնած, խնդրեմ դուք էլ զբաղեցեք ձեր տեղը, առայժմ, իսկ հիմա ուշադրություն սիրելի ընկերներ, այո, կարող ենք ծափահարել, եթե ուզում եք, այո, միանշանակ, շնորհակալություն աղջիկներ, շատ գեղեցիկ է ձեր հագուկապը,
Իսկ հիմա ուշադրություն, ներս է գալիս մեր օրերի աղջիկը, որը վաղը դառնալու է հայ կին։ Խնդրեմ։ Ինչ ա եղել, աչիկ ջան, ի՞նչ ա պատահել։ Չաղ մարդու ա թալանել, ի՞նչ ա եղել շորերը։ Չես հասկանում, ոնց են, պապան քնած ա եղել, շորերը վերցրել, թռել ա, չես ջոկում, ոնց են հակվում հիմիկվա հայ աղջիկները։ Խնդրեմ հայ կանանց հագուստի էվոլյուցիան ձեր աչքի առաջ, սիրելի ընկերներ։ Շնորհակալություն հայտնենք աղջիկներին, ամեն դեպքում ծափահարենք և ճանապարհենք նրանց։ Մերսի, շնորհակալություն։ Առհասարակ մոդան ինչ-որ շատ հակասական բան է, արդեն ով ինչ ուզում, անում անունը դնում է մոդա։ Ես վերջերս անցնում էի մոլով, մոլի բուտիկներից մեկով, ուրեմն տեսա կանաչ բոթաս, այն իմ սիրած գույնն էլ անկեղծ կանաչն է, այն խոտի կանաչը ֆուտբոլի, արասի ի՞նչ լավ կանաչ է, ասի, մի հատ մտնեմ տեսնեմ ինչ արժի, ոնց է, ինչ է, իմ համարը կա թե չէ։ Նայեցի տենց պրիատնի կանաչ, զր կանաչ, նայեցի վաճառողուն, ասում եմ, սրա զույգը ասեցի, ասեց կողքը դրած է, Հովհաննես ջան, նայում եմ կողքը դրած չի, ասում եմ ներողություն, կողքը դրած չի, էլի կբերեք զույգը մի հատ փորձեմ, ասես կողքը դրած է, Հովհաննես ջան, որ նայում եմ կողքը մի հատ դեղին բոթաս է դրած, նույնի դեղինը, սպրիատնի կանաչի զր դեղինը, ասում ներողություն, դեղին է կողքը, ասես դա է թայը, ասես դու գիտեիք որ տենց բան կա հիմա, հա գիտե, հա ես եմ հետամնաց, հազար ներողություն, ես չգիտեի, ասի ոնց, ես պրիատնի կանաչի զույգը են թարախ դեղինն է, թե բահա, ու գիտեք ինչ դեմքով անում, յանի այ հետամնաց առաջի անգամ ես տենց բահա, մի կոշկի, ասես դրա սև ու սպիտակն է ունենք, մեկը սև, մեկը սպիտակ, ասի լավ է, հետո ես չգիտեմ, ես նախ ինչի եմ հասել այդ կետին, որ ես գնում եմ դեղին ու կանաչ բոթաս առնելու, որ մի հատ էլ ինձ ասեն հետամնաց, չէ լուրջ, էլ ես ուր հասան։ Մի տեսակ աղջիկներին չէր հատուկ այդ մոդային հետևել, այդ տրենդային բաները հիմա, հիմա ասենք ես տղեկան նայում ես, ասենք ընկերը տա, նայում ես կուրտկա է, ասում ես շատ սիրուն աղբեր ջան, բարո մաշես ես ֆիալետովի կուրտկետ, նայում ասում հա ընկեր, 2025 թվի հիմնական գույնն է ես ֆիալետովը, արա դու որդիս գիտես ես բաները, կան որ հիմնական գույնն է 25 թվի, ինչ ես 24 թվին հակել ընկել փողով, չես մոդեն խախտում, կա որ իտալացի դիզայներները նեղան անհանկարծ, պատկերացնեք Միլանում նստած են նորաձևության գուրուները, շարֆիկներով, մուշտուկներով, մեկի ասենք Ռոբերտո Կավալին գժված քացով դուռը բացում, հա, այնտեղ Գուչին, Վերսաչին, բան, Դոլչեն ու Գաբանան փաթաթված իրար, մտնում ասում է, վսյո, տղեք, այն ֆիալետովի կուրտկեքի վաճառքը ստոպ ենք տալի, ոնց, ոնց, այ Կավալի ջան, այդքան փող դրինք, այսքան բիզնեսը սկսեցինք, ոմո, հա, ստոպ ենք տալի, նաֆիկ, ասեցի, կրիվոյցի հուսիկը մինչև 25 թիվը գալը հելելա փողոց այդ գույնի կուրտը, չէ, ես դեմ չեմ նորաձևությանը, հաստու սիրուն, ոչ էլ ասում եմ, թող տղամարդիկ չհետաքրքրվեն, թող նորաձև չլինեն, ուղղակի մի քիչ շատ պերեբոր չարինք ընկերներ, հա, համաձայն չեք ինձ հետ, տղամարդիկ, համաձայն չեք, որ մի քիչ շատ կանանց տվեցինք անցանք, մոդայա թե բա, մոդա, արա ի՞նչ մոդա, ախպորպես, թե կուս, եկեք թրաշներից խոսենք, հմ, թրաշներից, առաջ հիշում եք տղամարդիկ, մի ձևի թրաշ կար, այն որ գալիս էր, այդ, ու Վարսավիրին էլ որ գնում էիր այդ թեմայով, մի բան էիր ասում, ասում էիր թրաշի, վերջ, այն որ գալիս էր այդ թրաշն էլ, թրաշին էլ ասում էիր Վարսավիրին, հիմա ինչ ձևի թրաշ ասես կա, էլ կարճ, էլ երկար, մի կոմը կարճ, մի կոմը երկար, բարակ, սուր, տափակ, ուրած, ու գնում ես Վարսավիրին, նենց բաներ ես ասում, զարմանում ես, որ դու տենց բաներ գիտես, ախպերս, ես բակերի մասը զրոյով վեկ կալ եմ, որ համարյա չլնի, էլ ստես մի քիչ լենոտ ուրած բան, ստես մի քիչ ես թրաշի, ստես ես տակերը մի քիչ սուր կողքերը մի քիչ բարակը, մի քիչ տակից վեկ կալ, մասաժի սալոն չես մտե, եղբայր, այդ ինչեր ես խոսում, ձեր տան նոր սկիզբը սկսեք Վեստայի հետ, Վեստայի կահույքն ու կենցաղային տեխնիկան կդարձնեն ձեր տունը ավելի հարմարավետ և նորաձև, մի սպասեք վաղվան, փոխակերպեք ձեր տունն այսօր,
վեստայի հետ կյանքը դառնում է ավելի դյուրին։ Մեր գործընկերն է Noi Energy ընկերությունն իր ամանորյա թեժ առաջարկով։ Եթե գնեք Արևային կայաններ մինչև դեկտեմբերի 31-ը, կստանաք 10% զեղչ եւ նվեր պլանշետ։ Ինչպես նաեւ ապառիկի առաջին 3 ամսվա գումարը ձեր փոխարեն կվճարի ընկերությունը։ Նվազեցրեք կոմունալ ծախսերը, խնայեք Noi Energy-ի հետ։ Եվ առ հասարակ, մենակ քրաշները չէ, կանանց շրջանում են ինչը մոդա անցավ, սուտ մոդաները, պլաստիկ վիրահատությունները, չէ, ովքեր են պլաստիկ վիրահատություններ արել, մի հատ ծափարեք կանայք, երկու հոգի տեսակ, իբր մնացածը, բայց մնացածին պիտի տեսնեի, գլուխները ոնց պահեց, մեկա երևում ա, ում նա արած, ումը չէ, տենց մի պաստորը, չէ, վատ բան չկա, սիրելի կանայք, վատ բան չկա, որ կինը ինչ որ բանի հետ չի հարմարվում իր արտաքինի վրա, չգիտեմ, դեմքի կամ ոչ միայն ուզում է ինչ որ փոփոխություններ անի, բայց դա էլ է, էլի չափի մեջ պետք անել, համաձայն չեք, ու պետք չի դա անել մոդայի համար, եթե պետք է արեք, չէ, չէ, հիմա հիմնական մոդայի, չէ, ընկերուիս արելա, ես է անեմ, ընկերուին արելա, լավ ա ստացվել, ինքը գնում անում ա, վատ ա ստացվում, ընկերդ ինչ աղջիկ ջան, ընկերուդ կրծքերը զրո էր, զրո համար, տախտակ, բոլորս էլ հիշում են, գնացել ա, լցրել ա, դու քո 4-րդ համարները ուր ես գնում էլի լցես, արա։ Էլ տեղ չկա, ախր, տրակելու էլի զրոից սկսես ընկերուդ պես։ Դու կապ չունի, չգիտեմ, մազ կրակել ա, ունքերի տատույա, կուրց կա, շուրթ ա, աչ կա, ինչ ա, բոլորը գնում են, մենակ անենք, անենք, էնի արել ավա, մոդայ ա, արետ ինչ կեղծ մոդաներ ա։ Մենակ այդ վիրահատությունները չէ, արտաքինի հետ կապված, ամեն ինչում ենք տենց, չգիտեմ, թեկուզ միջոցառումների կազմակերպում, հարսանիքներ, մեկը մի բան անում ա, չեք նկատել, 10 տարի բոլորը համաձայնեք, թե չէ, հիշում եք սկզբում, էլի մի հանդիպեցի, Գերմանիայի մեր հյուրերը, ամեն նկարահանմանը գալիս են, մի հատ եկեք ողջունենք, էլի, կարող ա վատա Գերմանիա, տեղափոխվել եք Հայաստան, չէ, նորմալ ա, քարքաս։ Հարսանիքները, տեսեք, մոդան ինչ էր հարսանիքների, մի 10 տարի առաջ սկսեց մոդա ռետրո մեքենաներով, չէ, կարքերով գնում էին ֆոտոսեսիաների, հարս ու փեսան, շատ լավ իդեա էր, բոլորը սկսեցին կարքերով գնալ, կարք, կարք, ռետրո ավտոբան, շատ լավ, բոլորը նկարվեցին այստեղները ասան, հետո այդ ֆոտոսեսիաները տեղափոխվեցին բան, հարսանյաց հանդեսի այդ դահլիճ էկրանի վրա, ասենք, ֆոտոսեսիան անում են, հենց այդ օրը մաքրում են նկարները, մոնտաժում են, դահլիճում թամադեն, թե բայց հիմա ուշադրություն, չի պատահել, ուշադրություն, աննախադեպ բան, անակնկալ, մի հատ լռություն, լռություն էլի բան, սաղին հացից կդրում արա, օպար ջան, մի ոգը մի դրեք այդ բաժակը, դրեք, կենաց էին ասում, մի հատ մի խմեք, մի հատ մի կերեք, մի հատ սուսեք, անակնկալ, աննախադեպ, անակնկալ, արա ասում ես, ես ինչ արա ես, հարսը մի ոտի վրա իջնելու է ոտիս, ինչ արնելու է ոտիս, չգիտեմ բան, սկիսուրին են մատաղան, ինչ են անում արա, մի բան տենց, աննախադեպ, մեկ էլ լուսերը հանգում ա, էկրանի վրա ֆոտոսեսիան է տորվա հարսուտքերը, արա հենա ժիվոյ նստած են դեմներս հարսուտքերը, հրա անակնկալը, բում է, ես չեմ ասում, կամ չգիտեմ, հարսի երգելը, հիշում եք առաջ հարսը հազվագյուտ դեպքերում էր երգում, հազվադեպ, երբ որ ուներ լավ երաժշտական ձայնային տվյալներ կամ երգչուհի էր բան, երգում էր ախպեր, լավ էր, հա, դեց, հիմա բոլորը անխտիր, չեք նկատել, պարտադիր պտի երգեն, ձեն ունի, չունի, սլուխ ունի, չունի, երգ ունի, չունի, հավանար, հարսը, պարտը, իմ սարդիտեր, ու արկա, յանի շատ ա սիրում, էլի, հասկացան, կեսանից պահծում չակա, ու իմ սերն ես իմացի, այ աղջիկ ջան, մի լացի, հասկացան, բաղվանից մարդուտ գլուխը ստաբիլ, հասկացանք, հիմա մերը ընչ ես խարդում, նստած ենք, ազիշ ջան, այս է զզվելի մոդաներ, էլի մոդայ ա, պտի երգի, մոդա, կամ տորթը, որ մոդա էր տորթի ինչ-որ համար էին անում, հիշում եք պրանք, սենց մուլյաժ տորթ էին բերում, պենոպլաստից, մեկ էլ, վայ, շուր էին տալի, վայ, տորթը, շուր է, կամ հետո պարսում ա, պրանք էր, իրական տորթը հետևից բերում էին, հետ իսկական տորթը, հա, հիհի, հասկացանք, մի հատ, երկու հատ, 10, 20, 100 տարի կարելի է տանել, ինչի վրա է ստավկեն, որ այդ հյուրերը կարող ասկլերոզ ունեն, չեն եղել, չեն հիշում, չեն տիկտոկ չունեն, ինչ չեն նայել այդ վիզոնը,
անընդհատ նույն բաները ինձ թվում անկերներ, միշտ պետք է ֆանտազիային զոր տալ, նոր բաներ մտածել, համաձայն չեք, կամ օրինակ, չգիտեմ, ամուսնության առաջարկություններ, տղեն։ Այո, համաձայն եք ինձ հետ, շատ ախմախ բան են, չէ անում, նույն բաները, տղեն աղջկա աչքերը կապում ա, տանում ա չոլ, մի հատ չոլ, չոլում բացում ա, մեկ էլ գրած ասենք չգիտեմ, Արմենուհի, կդառնաս կինս, ուաու, սաղ ընկերուհիները, այո, կդառնաս կինս, բան, հասկացանք, շատ սիրում բաներ, նույնիսկ կազմակերպություններ կային այդ միջոցառումները գեղեցիկ անում, կազմակերպում էին, թույն անցնում էր, բայց հիմա որ այդ բոլորը տեսել են արդեն, տղա ջան, այսօրվա դրությամբ, դու ուզում ես ընկերուհուդ ամուսնության առաջարկություն, արան չես աչքերը կապում տանում չոլ, ախր նա իրա բոլոր ընկերուհիների կդառնաս կինսներին ներկայ ա եղել, դու մաքսիմում պետք է տանես, եսի ինչ անես, որ անակնկալել, չգիտեմ, չոլում աչքերը բացես, տենա տատու պանիխի դանա օրինակ։ Մի տենց երևելի բան էլի, կարելի անդոթոր, նույն բան էլ, կամ օրինակ ամուսինը կնոջը մեքենայան նվիրում, չէ, հետեղ էլ հակառակնա, աչքերնա բաց, մեքենանա փակ, հա, բայց էլի նույն բաննա էլի, տասը տարի տեսել են, գիտի ախր նա, որ մեքենայ տանում ա, կանգնացնում ա, էլի մարդիկ հավաքված, գնում ա, լենտը քաշում ա, տուփը բացվում ա, կինը ոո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 ո
Իսկ ինչո՞ն ակնկալ էիր, ոնց մտքովս չիր անցի։ Արա, չես ամաչում, աղջիկ ջան, երկու տարի պռավի քննություն ես տվել, հազիվ ստացել ես, մարդը տասել է հենց ստանաս, ծնունդի օրը մեքենան կառնեմ, պռավեն ստացել է, եկել է ծնունդի օրը, ծնունդի օրով եկել են, բացում է ամուսինը, լեն տտե, բա չէի մտածում, որ մեքենա է, բա ինչ է, կարող է միկրավալնով կայ, այ ձևակա։ Ահավոր, ահավոր, դե ասենք, չգիտեմ, սուսպուս կարելի անել, էլի, էտել, էտ շուխուրով ես չէ ասկացա։ Եղբայր, ուզում ես մեքենա նվիրես, կնոջդ, արի աշխատանքիս տուն բանալիները հանի, ասա սիրելիս, ես քեզ մեքենա եմ նվիրես, սուսպուս կազմակերպեք պրծեք, էլի էտ թեմա, մի հատ գինի խմեք, մի հատ ինչ անում եք արեք, մի խոսքով, հա, տվեցի։ Չէ դե, ոնց կլնի, բա սաղ անդրկովկասը չի մանա, որ 2003 թիվ նիսան տիդայա արեքն գա։ Մեքենա, մեքենա, ձեռը ճարելնեն, Յակուբովիչի պես կարա մի հատ է գորար ավտոմոբիլ։ Նայում ես այդ պահին կինը ուրախությունից թռչկոտում ա, մարդու դեմքին ես նայում լոմկված կանգնացա, որտեղ հասկանում ես վարկով առել, մտածում ա ոնց ա փակելու, հա։ Այդ որ ասում եմ 2003 թիվ, ես պատկերացնում եմ թափթազա, ասենք Մերսեդես նվիրեր սալոնից, պատկերացնում եք այդ ժամանակին շուխուր կլներ, այդ բախտ արդեն կարա լուրերով ցույց տային, ոչ թե TikTok-ով։ Մեծ պրեմիերա, Հովհաննես Դավթյանը հրավիրում է իր նոր տոնական ներկայացմանը, 40 հոբելյանական ստենդափ, հունվարի 11-ին և 12-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, 90 րոպե անդադար ծիծաղ, երգ, պար, բազմաթիվ անակնկալներ, շտապեք ձեռք բերել տոմսերը, քանի որ դրանք սպառվում են շատ արագ։ Միջազգ TikTok-ն էլ, մոդայից ենք խոսում, TikTok-ն էլ դարձավ ամենամոդայիկ ախմախություններից մեկը, չէ՞, վերջին ժամանակների, որի շրջանակներում դեգրադացնում են բոլորին, մարդկությանը, պլյուս ինչ-որ անհասկանալի TikTok-երներ ճաշակ են, մոդա են թելադրում մարդկանց, փողոցով քայլում ես, քո՞ւմ, մի մոտենում հարցատերն, շատ լավ ճաշակ ունես, ախպերս, քեզ լավոր, իրանք են ճաշակ թելադրողը, հասկանա՞ք, ուզի կարա ասի շատ վատ ճաշակ ունես, ախպերս քեզ վատ օր, ի՞նչ պետք անես, էտա։ Սիրելիներս, ես ուզում եմ դուք լինեք նորաձև, բայց երբեք նորաձևության զոհ չդառնաք, ինչքան էլ որ գեղեցկությունը զոհեր է պահանջում։ Եվ բաժանորդագրվեք HD Production-ի YouTube-յան ալիքին, ասում են դա էլ հիմա շատ նորաձևա։ Սա HD Stand-up-ն էր, հերթական անգամ Շանս հեռուստաընկերության եթերում և HD Production-ի YouTube-յան ալիքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն ժամին, նույն տեղում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, համբուրում եմ։
ճանապարհով։